Ֆիրդուս թաղամասում տոնական տրամադրություն է։ Այստեղ նշվում է Հայաստանի ճարտարապետության և շինարարության ազգային համալսարանի Մանուկ Աբեղյանի անվան ավագ դպրոցի նոր մասնաշենքի տանիքի տոնը։ Թեև այս ավանդույթը Հայաստանում նոր է, սակայն Ֆիրդուսում այն արդեն դարձել է սպասված իրադարձություն։ Տանիքի կառուցման ավարտը խորհրդանշում է, որ շենքն արդեն կանգուն է, իսկ շինարարական աշխատանքները մոտենում են ավարտին։ Ավագ դպրոցի նոր մասնաշենքի շինարարությունն իրականացվում է Ֆիրդուս Պրայմ Ռեզիդենսի թիմի կողմից։ Մասնաշենքը, որ մենք սարքեցինք, սա մեր համար լավագույն օրինակն է բիզնեսի և մասնավոր բիզնեսի և պետության համագործակցության, որտեղ բիզնեսը զգում է իր սոցիալ պարտավորությունները և ներդրում է անում ինֆրաստրուկտուրայի մեջ։ Սա քաղաքի համար է, սա հարյուրավոր տարիների կյանք է ունենալու ու իմ կարծիքով մեր երեխաները թող լինեն առողջ, ուրախ և պայծառ ապագա ունենան։ Տանիքի տոնը յուրահատուկ օր է բոլոր նրանց համար, ովքեր մասնակցել են նախագծի իրագործմանը։ Այն աշխատանքի, համբերության, թիմային ոգու և ապագայի հանդեպ հավատքի խորհրդանիշ է։ Յուրաքանչյուր հաջողված նախագիծ ունի իր հերոսները՝ կառուցապատողներ, ճարտարապետներ ու շինարարներ, ովքեր իրենց աշխատանքով գաղափարը դարձնում են շոշափելի իրականություն։ Կառուցապատող ընկերությունը Իգդիր Construction ՍՊՆ է, որը գործում է Ֆիրդուս Prime Residence նախագծի շրջանակներում։ Ներդրումների բյուջեն բավականին հարուստ է, և գլխավոր շեշտը դրվում է շենքի որակի ու ժամանակակից չափանիշներին հարիր սպորտային համալիրի կառուցմանը։ Միջոցառմանը ներկա էին Ֆիրդուս Prime Residence-ի ներկայացուցիչները, շինարարական ընկերությունների ղեկավարներ, գործընկերներ և հյուրեր։ Դրանց թվում էր նաև Ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի աշխատակազմի ղեկավար Փայլակ Կարապետյանը։ Հատկանշական է, որ դպրոցի նոր մասնաշենքի նախագիծը ստեղծվել է հենց այդ բուհում։ Սա պետություն, համալսարան, մասնավոր համագործակցության օրինակներից, ստացված օրինակներից մեկն է։ Հաշվի առնելով, որ Ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանում տարեցտարի դիմորդների թիվը ավելանում է և մեր այժմ տնտեսությունում մեր մասնագիտական ուղղությունները բավականին պահանջված են։ Այդ առումով շենքը մեր սաների համար, հետագայում նաև ուսանողների համար լավ պայմաններ է ապահովում, որակյալ պայմաններ է ապահովում, ինչը զարգացման նոր հեռանկարներ է խոստանում։ Ֆիրդուս Prime Residence-ը պարզապես նոր թաղամաս չէ, դա մի ամբողջ գաղափարախոսություն է ապագա Երևանի մասին։ Այստեղ ամեն մանրուք մտածված է, որպեսզի մարդիկ իրենց զգան այս վայրի մասը։ Թաղամասը համատեղում է կանաչ տարածքները և ժամանակակից ճարտարապետությունը, ներառում է դպրոց, մանկապարտեզ, հանգստի, սպորտային ու ժամանցային գոտիներ։ Ֆիրդուս Prime Residence-ը ոչ թե պարզապես քաղաքաշինական ծրագիր է, այլ կյանքի նոր ձև։ Որպես կառուցապատողների հայկական ասոցիացիա ողջունում ենք նմանատիպ միջոցառումները, երբ կառուցապատողների կողմից ակնհայտ է սոցիալական մեծ պատասխանատվությունը ձևավորել բարիք, արժեք, միջավայր բիզնեսին զուգահեռ, այսինքն իրականացնել բիզնես, ներդրումներ, աշխատել գումար, դրան զուգահեռ նաև ձևավորելով գեղեցիկ միջավայր պետության կամ համայնքի համար։ Տանիքի կառուցման ավարտը ոչ միայն դպրոցի նոր մասնաշենքի շինարարական առաջին փուլի ավարտն է, այլև նոր ճանապարհի սկիզբ։ Հաշվի առնելով թաղամասում ընթացող ակտիվ շինարարական աշխատանքները, այս մասնաշենքը շուտով կնշի նաև իր նորամուտի տոնը։ Դպրոցի նոր մասնաշենքը թեկուզ փոքր, բայց նշանակալի ներդրում կունենա գլխավոր առաքելության իրականացման գործում՝ կրթել գիտակից, արժանապատիվ և գրագետ սերունդ։